Փաշինյանն ապրիլի 1-ից թոշակները բարձրացրեց մինչև 10 000 դրամով։ Ի՞նչ եք կարծում, դա ինչ-որ կապ ունի գալիք ընտրությունների հետ։ Այդ հարցը պիտի որ չտայիք։ 10 000 դրամով դուք կարաք գոհ լինել։ Դուք եք իմ փոխարեն։ Մի վայրկյանով տեղերով փոխվենք, էլի, ձեզ դուր կգա։ Դուք կկարողանաք ապրեք ներկայիս պայմաններում։ Բարձր թոշակը ստացաք, մեր իրավիճակը Դո մեզի պետք չէ ոչ թոշակը, ոչ ընտրությունը, ոչ բանը։ Հեչ բան պետք չէ ինձ։ Թոշակը իրա ինչ Հայաստանի բյուջեն վարչապետի գրպանն է, հա։ Որ ինքն է պիրան մեր պետական փողն է, էդի հարց չէ։ Կարևոր պետությունն է արդեն վայր տվել բերել է, всё։ Թոշակները բարձրացրեց։ Ինչու հիմա բարձրացրեց, գալիք ընտրության հետ կապ ունի։ Օգուտ չի տա, ինչքան ես բարձր։ Իսկ ընտրությունների համար է, ընտրությունների համար չէ, իրանք գիտեն։ Ես թոշակի բարձրացնելու համար չեմ ես դա մարդ ընտրել։ Թոշակը շուտ պիտի բարձրացնեին։ Եթե հնարավորություն կար։ Կրնար մի տարի առաջ բարձրացնել, ցավը տանը։ Ինչի հիմա բարձրացրեց, գալիք ընտրության հետ կապ ունի։ Այո, այո։ Եթե չունենալ, ինչի կբարձրացնեին որ։ Ու միջով բարձրացրել են։ Պետք է առաջ է բարձրացնեին։ Բարձրացնողին նախքան ընտրությունները բարձրացնեին։ Իսկ Ոչ թե թոշակառուներին տան ժամային։ Դե դա արդեն պարզ է, հան ինչի համար է, որովհետև ընտրությունները մոտ էին, դա կարելի էր մի երկու տարի առաջ անել, իսկ հան երևի հասունացել էր այդ պահը, չեմ կարող ասել միանշանակ։ Հիմա ամեն ինչը թանկացել է։ Գիտես, 10 000-ը բան կինե։ Լավ, ինչու հիմա բարձրացրեց, գալիք ընտրության հետ կապ ուներ։ Չէ, մտածել այդպես։ Չէ, մտածել, օրինակ։ Դուք որսիկ արթնացավ ուղս։ Թոշակները բարձրացրել են, ինչու հիմա բարձրացրեցին, գալիք Այդ ընտրության մինչև ինչու չէին բարձրացնել, ընտրության օրերն եղան նոր բարձրացին, որպեսզի կաշառք են տալիս ժողովրդին, որպեսզի իրենց ընտրեն։ 10 000 թոշակ ավեցել։ Ինչ, բնիկ թոշակ է քուշ։ 10 000 դու կապրես 10 000-ով, չէ՞։ Դու կապրես 10 000-ով քուշ։ Չես ապրի, ճիշտ է։ Մեկը չեն կապրի։ Ժողովուրդն ինչ են, խեղճ վրա ընկած տարիքով մարդիկ ընդհանրապես մոռացված են, չգիտեմ։ Թոշակառուն չի կարող պահել։ Մեղք չէ։ Այ երկիր է, բան է, այդքան, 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 այդքան զոհեր տալ։